Առաջնագծի ամենատարբեր հատվածներում վերջին օրերին արձանագրվող լարվածության աճը, որն ուղեկցվում էր հակառակորդի զինտեխնիկայի և անձնակազմի ակտիվ տեղաշարժերով, որևէ կերպ չի անդրադառնում մարտական ծառայության բնականոն ընթացքի վրա։ Հայ դիրքապահները կանոնավոր ու պատասխանատու կերպով բարձր զգոնությամբ շարունակում են ապահովել սահմանի անվտանգությունը։ Անձնակազմը չի թույլատրում զգոնությունը, այլ ընդհակառակը զգոնությունը ավելի բարձրացնում է։ Ես որպես գումարտակի իրամանատար մշտապես գտնվում եմ առաջնագծում, շրջում եմ բոլոր մարտական դիրքերով, ամեն ինչ երևում է, որ անձնակազմը պատրաստ է ցանկացած հակառակորդի շարժի դեպքում հակառակորդի ոտնձգություններին դիմակայելու։ Դիրքի ու սահմանային վիճակի մասին հենակետի ավակն է զեկուցում Արմեն Խանազարյանը, վերադասին վստահեցնում է, բոլորն իրենց տեղերում են, պատրաստ կատարել ցանկացած առաջադրանք։ Դասակ մարտական հերթապահությունը իրականացնում է համաձայն հաստատված գրաֆիկի օպերատիվ իրավիճակային փոփոխը։ Հրամկազմի հետևողականության մշտապես իրականացվող հրահանգավորումների արդյունքում զինծառայողների ուշադրության կենտրոնում անվտանգության կանոններն են ու դրանց պահպանումը։ Չնայած տիրող լարվածությանը, դիրքում ամեն ինչ ընթանում է բնականոն հունով, սահմանված գրաֆիկով։ Վերջերս նկատված հակառակորդի տեղաշարժերի հետ կապված բոլորս գոնությունը ավելի ենք մեծացրել, բոլորս հասկանում ենք, որ պաշտպանում ենք մեր պետական սահմանը, և այդ պատճառով ավելի ենք բարձրացրել մեր պաշտպանության մակարդակը։ Չենք թուլացնում մեր ծառայությունը և հավատացնում բոլորին, որ հանգիստ լինեն, ամեն ինչ ստեղ լավ է։ Մշտական մարտական պատրաստականության, վճռականության և առողջ բարոյահոգեբանական մտնոլորտում զինծառայողները փորձում են օգտագործել իրենց ամբողջ ներուժն ու կարողությունները իշահայրենիքի սահմանների պաշտպանության, պատրաստ լինելով ցանկացած պահի դիմագրավել հակառակորդի ձեռնարկած յուրաքանչյուր սադրանք և ոտնձգություն։ Դավիթ Դավթյան, Հարություն Մկրտչյան, Մասիս Բեգլարյան, Զինուշ